Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է քաղ տեխնոլոգ Վիգեն Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Հակոբյան, վերջին շրջանում շատ ենք խոսվում Նիկոլ Փաշինյանի հետաձգվային, այսպես նոր երևույթ է փորձում մեր քաղաքականության մեջ ներմուծել եւ ընդհանրապես երևի հանրության մեջ փորձում է հետաձգվի կեցը, հետաձգվի այդ կոչերով, հետաձգվի շուրջ հետաքրություն ցուցաբերել։ Այս ամենը գուցե շատ ավելի հետարքի լիներ, գուցե որևէ խնդիր չառուցեր հանրության տեսանկյունից, եթե մենք մեր շուրջը չտեսնենք, թե ինչ զարգացումներ են տեղ ունենում Հայաստանի շուրջ, տարածաշրջանում, մերձավոր արևելքում, բայց արդյոք այս ամենը ուշադրությունը շեղելու, այսինքն անտարբերություն ցուցաբերելու համար է, թե Նիկոլ Փաշինյանը արտահերտ ինչ-որ զարգացումների մեկնարկ է տալիս այս քայլերով, ցույց տալով, որ հա, ինքը հասարակության մի անդամն է, որը հեծանիվ է քշում, կինը լոբի է մաքրում։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանի իշխանությունները իրենք շատ լավ պատկերացնում են, որ այլևս իրենցից որևէ բան կախված չէ, որ այլևս իրենց գործնեության իմաստը առասարակ գոյություն չունի, այսինքն ինչ որ հնարավոր էր իրենք տապալել են եւ գործընթացները, որոնք տեղի ունենում Հայաստանի շուրջ, որևէ կերպ առաջություն չունեն իրենց գործողությունների հետ։ Այսինքն այս պայմաններում ես եմ ուզում հարցնեմ, ինչով իրենք պետք է զբաղվեն առասարակ, եթե իրենք հասկանում են, որ իրենցից որևէ բան կախված չէ եւ իրենց մնում է միայն հոսանքով շարժվել առաջ եւ սպասել, ինչ կլինի, կլինի, հույս ունենալով, ընդամենը հույս ունենալով, որ գուցե այս անգամ էլ ավելի շուտ իրենց կհաջողվի խուսափել վատագույնից։ Վատագույնը իրենց պարագայում դա իշխանության կորուստն է ընդհանուր առմամբ, որովհետեւ չեմ կարծում, որ իրենց համար վատագույնը երկրի իրավիճակի էլ ավելի վատարացումն է, կորուստները եւ այլն, եւ այլն։ Այս առումով իրենք ունեն, եւ ցավոք սրտի ոչ միայն իրենք ունեն, որոշակի իմունիտետ, եւ այս պարագայում իրենց մնում է, ինչպես ես բազմաթիվ անգամ վերջի մի քանի շաբաթվա ընթացքում ասում եմ, զուտ թուլանալ եւ հաճույք ստանալ, եւ նույն բանը իրենք նաեւ խորհուրդ են տալիս ըստ էության բնակչությանը։ Բայց դե պարոն Հակոբյան, լավ, իրենցից ոչինչ կախված չէ, բայց օրինակ վերջերս մենք տեսանք Բելարուսի նախագահի շատ կոշտ վիրավորական արտահայտությունը Հայաստանի հանդեպ, հայ ժողովրդի հանդեպ։ Ինչու որևէ բարձրաստիճան պաշտոնյա թեկուս չարձականքեց, այդ ինչ-որ ձևով չպատասխանեց Լուկաշենկոին, սա էլի մեզանից ոչինչ կախված չէ, սա ինչպիսի վերաբերմունք է։ Ես հենց դրա մասին եմ ասում, իրենք փորձում են մեկուսանալ բոլոր process-ներից, այսինքն իրենք հասկանում են, որ որևէ օգտակար գործողություն իրենք չունեն, այսպես ասեմ, շախմատային լեզվով ասած ցունցվանգի մեջ են, ցանկացած քայլ կարող է էլ ավելի վատթարացնել ոչ միայն երկրի, այլ նաև իրենց իրավիճակը, որովհետև 4 տարվա ընթացքում պատերազմում խայտառակ պարտություն կրելուց հետո եւ փաստացի նաև խաղաղության օրակարգը տապալելուց հետո իրենք այսպես ասեմ հասկանում են, որ իրենք ոչ միայն կարող են կորցնել երկրի եւս ինչ որ հատվածներ կամ կորուստներ ունենալ, հերթական տապալումները լինեն, այլ նաև այլևս որևէ մեկը իրենց չի երաշխավորում իրենց սեփական իշխանության եւ ինչու՞ չէ անձնական անվտանգությունը չի երաշխավորում։ Եվ այս պայմաններում իրենք ավելի շատ գերադասում են ընդհանրապես որևէ բանով չզբաղվել, որևէ բանի չմեկնաբանել, որևէ բանի չարձագանքել ընդհանրապես։ Իհարկե այս պարագայում իրենք առանձնապես խոսալու բան էլ երևի թե չունեին, որովհետև այն ինչ որ կարելի էր ասել Բելարուսի նախագահի հասցեին եւ ընդհանրապես այդ պետության հասցեին, ասվել է ընդհանուր առմամբ, հիշում եք, հայտարարեց, որ ես ոչ չեմ դնի այլևս Բելարուս, մինչեւ որ այնտեղ Լուկաշենկոն է եւ այլն, եւ այլն, այսինքն այդ կամուրջը վաղուց այրված է։ Այսինքն արձագանքը արհամարանքն է։ Արձագանքը ոչ թե արհամարանքն է, այլ անճարությունն է առասարակ։ Այստեղ խնդիրը արհամարանքը չէ, խնդիրը նրանում է, որ իրենք շատ լավ հասկանում են, որ ցանկացած քայլ բերում է էլ ավելի էսկալացիա, էլ ավելի բարդ հարաբերությունների նրանց հետ, ումից իրենք թեկուս միջնորդված կախում ունեն, տվյալ պարագայում ասենք իրենք շատ լավ հասկանում են,
գոնե իրենք շատ լավ են հասկանում, որ Բելարուսի նախագահի այդ խոսքերը դա Պուտինի խոսքերն են։ Այսինքն իրենք գոնե ես հույս ունեմ, որ իշխանություն գալուց 6 տարի հետո սկսում են հասկանալ, թե որ եթե ինչ-որ մի բան ասում է Լուկաշենկոն արտաքին աշխարհի համար, դա իրականում այն է, ինչ Պուտինը ուզում է, Պուտինը մտածում է, առավելևս Պուտինը ուզում է ասել, բայց ինչ-ինչ նպատակներից ելնելով իր ոչ պաշտոնական խոսնակը հանդիսանում է Լուկաշենկոն, ինչպես ժամանակին եւ ոչ միայն նույնիսկ Պուտինի օրոք նման ֆունկցիա Ռուսաստանի ներսում եւ արտաքին աշխարհի համար նաեւ որոշ հարցերի շուրջ կատարում էր Վլադիմիր Ժիրինովսկին։ Այն ինչ որ Պուտինը չեր ուզում անձամբ ասեր, այսպես ոչ պաշտոնական խողովակներով դրա մասին կամ ոչ պաշտոնական որպես խոսափող դրա մասին ասում էր Ժիրինովսկին, հիմա ասում է Լուկաշենկոն։ Այսինքն Հայաստանի իշխանությունների մի հատվածը գոնե, այսպես անենք, հույս ունեմ, որ հասկանում են եւ հասկացել են, որ սա Լուկաշենկոյի միայն ասածը չէ, սա Պուտինի կարծիքն է, Պուտինի միտքն է, ուղղակի Լուկաշենկոն, այսպես ասենք, այո, Լուկաշենկոն որպես իր ոճի մեջ, ինչպես ասում են, որպես կոլխոզի նախագահ, ձեռը խփեց սեղանին եւ ասեց իր ոճի մեջ, ասեց գուցե ոչ դիվանագիտական ձևով։ Ընդհանրապես Հայաստանի իշխանությունները, եթե նկատել եք, իրենք արձագանքում են միայն Ռուսաստանի։ Դա է ասում, այս դեպքում, եթե Ռուսաստանի նախագահի խոսքն են ընկալում որպես Լուկաշենկոյի ասածը, ինչու է Ռուսաստանի հետ բավական թեժ հերակա բանավեճերի մեջ են մտնում, իրար վիրավորական երբեմն արտահայտություններ են անում, ինչպես է ստացվում այդ։ Որովհետև Ռուսաստանը դա ուղղակի թիրախ է, այսպես ասեմ, թիրախ, որը պարտադրված է դրսից, որովհետև Հայաստանի իշխանությունները փորձում են ամեն դեպքում միավորներ վաստակել արևմուտքի մոտ, փորձելով ցույց տալ, որ մենք կարող ենք Ռուսաստանին ինչ-որ պատասխաններ տալ, որովհետև Բելարուսը ամեն դեպքում դա այն էմոցիոնալ ընկալումը չունի արևմուտքի մոտ, ինչպես Ռուսաստանը, բացի դրանից կա կոնկրետ պարտավորություն Ռուսաստանի դեմ խոսել, Ռուսաստանի դեմ ինչ-որ իբր գործողություններ անել եւ այլն եւ այլն։ Եթե կարելի է ուղղակի օրեն Ռուսաստանի նկատմամբ ինչ-որ արտահայտություններ անել, ինչ-որ իբր գործողություններ անել եւ դրանով հույս ունենալ, որ գուցե արևմուտքը իրենց կփրկի որոշ անախորժությունների դեպքում, լոկալ եւ ոչ լոկալ պատերազմի պայմաններում, ներքին լարվածությունների պայմաններում, ապա Բելարուսը դա արևմուտքի համար թերևս երկրորդ պլանի խաղացող է ընդհանուր առմամբ, այսինքն ուզում եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի ի կատար է ածում իր պարտավորությունները, իր ստանձնած պարտավորությունները եւ փորձում է գոնե այս հերավար ինչ որ տպավորություն ցույց տալ, որ ինքը, այսպես ռուսերեն ասած, կրուտոյ տղա է, ինքը կարողանում է Ռուսաստանի դեմ ինչ որ բան խոսել, առավելովս որ գոնե վերջի անգամ Լավրովի բարձրացված թեման բավականին զգայուն էր եւ կոտրում էր բոլոր այն քարոշչական նարատիվները իշխանության, որը դաշտ էին նետվել այն բանից հետո, երբ Ադրբեջանի ներկայացուցիչը հայտարարեց, որ իրենք որոշել են որպես կոմպրոմիս խաղաղության պայմանագրի այդ նախագծից հանել Զանգեզուրի միջանցքի հարցը, բայց երևի թե շատ անսպասելի այդ հեծանիվ քշելու ժամանակ, ասենք, հայտարարեցին, ինչպես ամպրոպը, այսպես ասենք, բանի պարզ եղանակի ժամանակ, որ պարզվում է, որ Ռուսաստանը այդ հարցը նորից բարձրացնում է։ Դա բավականին զգայուն եւ ցավոտ հարված էր Նիկոլ Փաշինյանի քարոշչական քաղաքականությանը եւ ընդհանրապես քաղաքականությանը։ Այսինքն մի կողմից հայտարարվեց, որ այդ խաղաղության պայմանագրում այդ նախապայմանը հանվում է, դա քարոշչա մեքենան պետական հայաստանյան այսօրվա իշխանական քարոշչա մեքենան ներկայացնում էր որպես հայկական դիվանագիտության մեծագույն հաջողություններից մեկը, մեկ էլ պարզվեց մի քանի օր հետո, որ Ռուսաստանը նորից այդ հարցը դնում է
հաստատության ասում է, բա իմ նոյեմբերի 9-ի փաստաթղթի իմ կետը ինչ եղավ, ասում է սաբոտաժի է ենթարկում, այո, ասում է սաբոտաժի է ենթարկում եւ այլ եւ այլ, այդպես պարագայում Հայաստանի իշխանությունը ոչինչ չի մնում անել, որ քան ասենք նման որակի պատասխանատար արգոսնախարարության մամլո խոսնակի մակարդակով ըստեյության հայտարարելու, որ դուք եք սաբոտաժ եք անում մեր քաղաքացիական խաչմերուկ նախագիծը։ Մինչդեռ դրանք ճիշտ ասած տարբեր քաշային կատեգորիայի հարցեր են, հարցերի մասին եմ ասում, որովհետև նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրված էր Նիկոլ Փաշինյանի կողմից եւ Երակոմ փաստաթղթի կարգավիճակ ուներ հայտարարության առնվազն կարգավիճակ ուներ, իսկ քաղաքացիական խաչմերուկ այդ նախագիծը դա զուտ Նիկոլ Փաշինյանի առաջարկն է, որին ըստ էության որևէ մեկը ոչ հավանություն է տվել, ոչ մերժել է, ընդհանրապես այն խոսում ենք բանի մասին, իգնորի մասին, հա, այդ իգնորը հենց այս դեպքում է իրականում, այո, կարող են ասել ոթ չի կարելի է մտածել եւ այլը, բայց այստեղ սաբոտաժ կա, Ադրբեջանն էլ է համաձայն, որովհետեւ այստեղ էականը նաեւ Ադրբեջանի համաձայնությունն է դա թողնել հետագայի համար, այսինքն Հայաստանը որքան էլ ուզեր, եթե Ադրբեջանը պնդում էր, հազիվ թե երկում այդ համաձայնությունը կայանար, չէ, դե խնդիրը նրանում է, որ Հայաստանի ուզել չուզելուց ոչինչ բան կախված չէ, հասկանում եք, Հայաստանի ուզելով չէ կամ չուզելով չէ, որ Ադրբեջանը ասում է որպես կոմպրոմիս, կան համաշխարհային լուրջ խաղացողներ, որոնք ասում են, որ դու ունես այլ նախապայմաններ, որոնք կարող ես դնել, բոլորը հասկանում են, որ Ադրբեջանը որևէ մոտիվացիա չունի այդ խաղացողական պայմանագիրը պայմանագրին հասնելու, ել չեմ խոսում ստորագրելու, որովհետև Ադրբեջանը ընդհանրապես իր բոլոր հարցերը լուծում է առանց որևէ խաղաղության պայմանագրերի կամ փաստաթուղթ ստորագրելու, որը որ նու, ոչ մեծ չափով, բայց այնուամենայնիվ կարող է աշկանդել ինչ որ չափով, Ադրբեջան իր հարցերը լուծում է, Ադրբեջանը բոլոր իր նախապայմանները, այսինքն դնում այնպիսի նախապայմաններ է դնում, որոնք մաքսիմալ կարող են զգձգել այդ խաղաղության պայմանագրի նախագծին հասնելու պրոցեսը առասարակ, ես էլ չեմ խոսում բուն փաստաթղթին, իրենք տեսեք, ասենք իրենք հայտարարեցին, ինչպես հայտարարեցին այդ պաշտոնյան, հա, դա ամեն դեպքում դա օֆիցիալ ներկայացուցիչ չէ, բայց այնուամենայնիվ այն կարգավիճակի պաշտոնյան չէ, որը սովորաբար նման հայտարարություններ է անում, հայտարարեցին, որ որպես կոմպրոմիս, որպես մեծ լավություն իբր Հայաստանին մենք անում ենք որպես նախապայման այս կետը, բայց հետո կքննարկենք դա, այսինքն իրենք օրակարգից չեն հանել, իրենք ասել են մենք կարող ենք որպես կոմպրոմիս, որպես մեծ բան, այսպես ասենք լավություն Հայաստանին եւ ոչ միայն Հայաստանին, այլ նաեւ այն գեոգեոքաղաքական կենտրոններին եւ ռեգիոնալ կենտրոններին, որոնք որոշակի այսպես խնդրանքներ ունեն Ադրբեջանին հապկասնել իրենց դերքորոշումը, որպես կոմպրոմիս այս փաստաթղթի հետ այդ Զանգեզուրի Միջանցկի հարցը չկապել, չշահկապել, այո, դա որպես առանձին դիտարկել, եւ այդ պրոցեսը չուշացավ, մենք տեսանք դա, հա, ռուսները այդ հարցը բարձրացրեցին, ռուսները այսինքն իրենք ինչ են ասում, իրենք ասում են ամեն ինչ ուզում եք արեք, բայց կա նոյեմբերի 9-ի փաստաթղթի այս կետը, որը մեր շահը հենց դրանում է, այսինքն մենք ընդհանրապես գուցե այս պրոցեսում կանք, եղել ենք նոյեմբերի 9-ի, որովհետև մենք ունենք որոշակի շահագրգռվածություն, որպեսզի վերահսկենք այդ հնարավոր միջանցքը, ինչ ստատուսով էլ ուզում լինի, որովհետև Ռուսաստանին առանձնապես չեմ կարծում, որ հետաքրքրում է դամ միջանցքային տրամաբանությամբ է, թե սուվերեն տարածքը, կարևորը վերահսկողությունը իրենք, կարևորը իրենք վերահսկեն, կարևորը որպեսզի դրա իրենց գեոքաղաքական մրցակիցները չվեսնեն իրենց վերահսկողության տակ, մնացած տարբերակները իրենց համար բացարձակապես նույնն է, որովհետև իրենք համարում են, որ կարևորը իրենք վերահսկեն, թե ինչ է այնտեղով անցնում, որովհետև այդ միջանցքը կարող է բավականին վտանգավոր լինել իրենց համար դեպի միջին արևելք, տարբեր տիպի ապրանքատեսակներ, զինատեսակներ տեղափոխելու համար։ Հայկական կողմը երևում է էլի չի ուզում դա, ասում են արտատարածքային ճանապարհ չեմ տալու, այդ դեպքում ով է դաշնակիցը այդ վերահսկողությունը, եթե ռուսները իրենց ձեռքում փորձեն պահել, ում հետ կարող են հարցը կարգավորել, Հայաստանը, Ռուսաստանը նկատի ունեմ, այսինքն Ադրբեջանն էլ է դեմ Հայաստանին, գիտեք ես կարծում եմ Ադրբեջանը իհարկե ունի իր մաքսիմալ նպատակը, Ադրբեջան ունի իր մաքսիմալ նպատակը Թուրքիայի հետ միասին, այո, ինքն է այդ միջանցքը բացել, այո, դա իրանց 100-ամյա, այսպես ասենք, ծրագիրն է, եւ կար
կար, կա եւ կլինի ընդհանրապես, որովհետեւ դա իսկապես իրենց համար ստրատեգիական նշանակության բան է։ Իրենք շատ լավ հասկանում են, որ դա իրենց մաքսիմալ նպատակն է եւ իրենք ամեն ինչ անելու են, որ ինչ որ ժամանակահատվածում իրենք դրան հասնեն։ Իրենք նոյեմբերի 9-ի դրությամբ դրան չհասան, որովհետեւ եղավ Ռուսաստանի պնդումը, որ եկեք այս տարբերակով գնանք, այսինքն ես վերահսկեմ այդ ճանապարհը, ֆորմալ առումով դա չի լինի միջանցք, բայց ըստ էության իրատեսական առումով, գետնի վրա, ինչպես ասում են, եւ ֆորմալ առումով դա կլինի Հայաստանի տարածքը, սուվերեն տարածքը, բայց մյուս կողմից, քանի որ վերահսկողը ես եմ, ապա նաև Ադրբեջանի հետ կկարողանանք պայմանավորվել եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Այսինքն այնպեսի առաջարկ արվեց Ռուսաստանի կողմից Ադրբեջանին, որից, ինչպես ասում են, իրենք չեն Ադրբեջանի եւ Թուրքիային, որից իրենք չկարողացան հրաժարվել, ինչպես ասում են դասականները։ Այս առումով, եթե Ադրբեջանի համար թերևս, եթե մաքսիմալիստական իր դիրքորոշումից Ադրբեջանի եւ Թուրքիայի համար, եթե իրենք մաքսիմալիստական իրենց դիրքորոշումից փոքրինչ հետ են կանգնում, ապա իրենց համար վատագույն տարբերակը չի, որ ասենք նոյեմբերի 9-ի փաստաթղթի այդ կետը իրականացվի, որովհետեւ այդ պարագայում իրենք ամենայն դեպս ավելի մոտենում են իրենց դարավոր նպատակին, իրենք կարողանում են, այսպես ասենք, ճանապարհ ունենալ Նախճևանի եւ Ադրբեջանի մյուս մասերի միջև, իհարկե ոչ 100% իրենց վերահսկողության, բայց այնուամենայնիվ իրենք շատ լավ հասկանում են, որ Ռուսաստանի հետ կարող են ինչ-ինչ հարցերի շուրջ պայմանավորվել, ինչպես ասում են, եւ գայլերն են կուշտ, հա, եւ ոչխարներն են ողջ ստեղ տվյալ պարագայում, ոչխարը ինչպես միշտ Հայաստանն է, հա, այսինքն ֆորմալ առումով այս պարագայում ես կարծում եմ Ադրբեջանը առանձնապես շատ դեմ չի կարող լինել նման տարբերակին, եթե ինքը հասկանում է, որ իրականության մեջ այդ մաքսիմալիստական իր մոտեցմանը հասնելու այս պահին, այս պահին դեռևս հնարավորություն չունի։ Իսկ այս պահին, պարոն Հակոբյան, արդյոք միջանցքի հարցը սավեցվել է։ Ավելին ձեզ ասեմ, ես կարծում եմ Իրանն էլ այս պարագայում, Իրանի մոտ էլ կա իր մաքսիմալիստական, չէ՞, մոտեցում, ինքը ասում է, ես դեմ եմ ցանկացած միջանցքային տրամաբանությանը եւ այլ եւ այլ, այսինքն իրենք ավելին իրենք առաջարկեցին, որ եթե ձեզ իսկապես հետաքրքրում է այդ կոմունիկացիայի տնտեսական ասպեկտը, ոչ թե քաղաքական կամ առավելևս ռազմական, ապա այլ ընտրանքային ճանապարհ մենք ձեզ տալիս ենք, շատ մեր վերահսկողության տակ, շատ սիրուն եւ արագ դուք այդ ամեն ինչ հարցերը կլուծեք, բայց դա իրենց մաքսիմալիստական բան է, որ ոչ մի, այսպես միջանցքային տրամաբանություն չպետք է լինի։ Այո, հոգու խորքում, ինչպես ասում են, իրենք էլ կարող են դեմ լինել, որ որևէ երրորդ երկիր վերահսկի, նույնիսկ Ռուսաստանը ներառյալ, վերահսկի այդ ճանապարհը, բայց երբ գետնի վրա նայում են, ինչ տարբերակներ կա, որ այդ միջանցքը ինչ որ մեկը միևնույնը վերահսկելու է, եթե ոչ ռուսները, ապա արևմուտքը կամ արևմուտքի դաշնակից Թուրքիան, ապա իրենց համար թերևս Ռուսաստանի վերահսկողության տարբերակը չարյած փոքրագույնն է այս պարագայում։ Այդ իսկ պատճառով ես օրինակ կարծում եմ, որ նոյեմբերի 9-ի կետը ինքը ձեռնտու է դառնում պրագմատիկ տեսակետից, իրատեսության տեսակետից եւ Ադրբեջանին եւ Թուրքիային եւ նույնիսկ Իրանին, եթե ռուսները վերահսկեն։ Այո, որովհետեւ եթե բոլորը, այսպես ասենք, իրատեսական վերլուծում են իրավիճակը, հասկանում են, որ իրենց մաքսիմալիստական ձգտումները հնարավոր չի իրականացնել, պետք է փորձել չարյած փոքրագույն ճանապարհով գնալ, ապա ես կարծում եմ այդ պարագայում իրենց ձեռը տալիս նոյեմբերի 9-ի փաստաթղթի այդ կետը։ Առհասարակ, եթե մենք գնանք այն իրողությունից, իսկ դա իմ կարծիքն էլ է, որ միևնույն է, իրավիճակը այնպիսին է, Հայաստանի կշիռը եւ ազդեցությունը տարածաշրջանում հիմա ըստ էության ոչ թե փոքր այլ զրոյական է, ես կարծում եմ դժբախտաբար երևի թե, բայց այդ միջանցքը լինելու է։ Հիմա միջանցքը կարող է լինել եւ դե յուրը միջանցքի կարգավիճակով, այսինքն դու ոչ վերահսկում ես այդ ոչ սահմանապահներ ես այնտեղ դնում, ոչ էլ մուտքին երկում, ոչ էլ բան մաքսավորների, հա, դա ավատագույն տարբերակն է, եթե դա դե յուրը էլ է լինում, դրա մասին է ասում ի վերջո Թուրքիան եւ Ադրբեջանը միջանցք, հա, բայց կարող է լինել նաեւ այլ տարբերակ, որ դե յուրը դա կարող է լինել սուվերեն ճանապարհ, կոմունիկացիա,
որը կապում է այդ երկու կետը, Նախճևանը եւ Ադրբեջանը, բայց տրամաբանության տեսակետից դեֆակտո դա կլինի հենց միջանցքային տրամաբանություն, այո, ֆորմալ առումով ամեն ինչը կլինի օքեյ, բայց իրականության մեջ դա կլինի միջանցք, իրականում միջանցք, այլ երրորդ երկրի վերահսկողության տակ կապ չունի, թե Ռուսաստանն է, Ֆրանսիան է, Նորվեգիան է, չգիտեմ, այդ Նորվեգիան էլ ասում են, որովհետև մի մոմենտ լսեցի, որ ինչ որ մի հատ կազմակերպության են իբր թե ուզում բերեն տան, իբր ուզում են բերեն տան, որը որ կվերահսկի այդ ճանապարհը, հիշում եք, ինչ որ մի հատ կազմակերպության մասին։ Այստեղ ես կարծում եմ, այսինքն ստացվում է այս պահին, որ սառեցված է որոշակի առումով միջանցքի այս կետը, երրորդ կետը, հաշվի առնելով նաև վերջին այդ Պուտինի Բաքու։ Արդյոք այս փուլում դեռևս այս հարցը չեն փորձում լուծել։ Ամբողջ խնդիրը հենց նրանում է, որ սառեցված չէ, որովհետև եթե սառեցված լիներ, ապա Լավրովը նման հայտարարություն չէր անի, որ Հայաստանը սաբոտաժ է անում նոյեմբերի 9-ի փաստաթղթի այդ ճանապարհի կետը ընդհանուր առմամբ, այսինքն խնդիրը սառեցվածության մեջ չէ, սառեցված չէ բացարձակապես, ընդհակառակը վերջի օրերին դա ավելի արդիականացվել է, դրան հետևեց Հայաստանի արտգոստնախարարության իբր պատասխանը, որ դուք եք սաբոտաժանում, հա, եւ հետեւեց նաեւ Մարիա Զախարովայի պարզաբանումը, ընդ որում Մարիա Զախարովան որոշակի նաեւ դետալներ բացեց, հա, հիշում եք այդ իր մեկնաբանությունը երկաթ գծի ճանապարհի ավտոմոբիլայինի, ով է հրաժարվել, ինչ է արել, ամենայն դեպս այդպեսի բան գնաց, հերթական դուելը գնաց, այսինքն խնդիրը չի սառեցված ընդհանրապես, ընդհանրապես ինչ որ մի հատ պահի, նորից եմ ասում, Ադրբեջանը որպեսի ցույց տա իր խաղաղասիրությունը եւ իր պատրաստակամությունը տարածաշրջանում Հայաստանի հետ խաղաղության գալու այդ պատրաստակամությունը ցույց տալու համար, ես համոզված եմ դա արտաքին խաղացողների ճնշմամբ եւ դրդմամբ եւ խորհուրդով էր արվել, իրենք ուղղակի հայտարարեցին, որ մենք որպես նախապայման լավ, այս փաստաթղթի հետ դա չենք կապում, բայց մենք առանձին ենք դա քննարկելու, այսինքն իրենք նույնիսկ այդ հայտարարության մեջ, այդ պաշտոնյան, որ ասել էր, ինքը չի ասել, որ այդ հարցը սառեցվում է, ինքը ասում է խաղաղության պայմանագրի հետ բան չեմ անում, քանի որ խաղաղության պայմանագրին հասնելու քայլերը բավականին երկար են, իրենք պնդում են համառորեն սահմանադրության փոփոխությունը, Փաշինյանն ասում է 27-ին կփոխվի, այսինքն դա դեռևս գործընթացային պետք է իրականան, դրանից հետո կանեն այսինքն քանի որ դրա մասին ենք քիչ առաջ խոսում, քանի որ Ալիևը բացարձակապես շահագրգիռ չէ որևէ փաստաթղթին մոտենալու, նույնիսկ այսինքն նախագծի մոտենալու, ինքը տարբեր նախապայմաններ է դնում, որոնք եթե ոչ դժվար իրականանալի են, թեպետ հենց այդպես է, բայց առնվազը հիմա լավ է թե վատ է, Հայաստանի Հանրապետությունը առայժմ համարվում է անկախ երկիր, որը ունի իր սահմանադրությունը, իր օրենքները եւ օրինակ սահմանադրության փոփոխման գործընթացը ինքը ժամանակ է որոշակի պահանջում, այսինքն եթե լավագույն դեպքում այդ նախապայմանը իրականացնի Նիկոլ Փաշինյանը, ապա ինչպես հայտարարվել է 26-27 թվականի չուտ չի կարող լինել, այսինքն առնվազն Ադրբեջանը 3 տարի ժամանակ է շահում ոչ պատերազմ, ոչ խաղաղություն կարգավիճակի պայմաններում ոտքով գալով վերցնել այն, ինչ որ ինքը ուզում է, ինչպես դա արվեց Տաուշի այն 4 գյուղերի հետ կապված եւ պատրաստում են անել անկլավների հետ կապված եւ այլ հարցերի հետ կապված, այսինքն նույնիսկ ինքը այնպեսի նախապայման է դնում, ինքը այնպեսի նախապայման է դնում, նախապայմաններ է դնում, որոնք ի սկզբանե ապրիորի ժամանակ են պահանջում, այսինքն եթե Փաշինյանը նույնիսկ շատ ցանկանա, իսկ ինքը ցանկանում է ցանկացած պահանջ, գիտեք, Ադրբեջանի լուծել, ինքը չի կարող միջև օրինակ 25 թվականի հունվարի 1-ը օրինակ սահմանադրություն փոխել, դա որոշակի պրոտոկոլ է, օրենքով սահմանված է, այս հարցը ասենց պետք է լինի, նախագիծ պետք է լինի, քննարկման պետք է դրվի եւ այլ եւ այլ, այսինքն ժամանակ է պահանջում, և այդ ժամանակը, որը պահանջվում է, ի սկզբանե ուրեմն շահեկան է Ադրբեջանի համար, որը ուղղակիորեն ուզում է ժամանակ շահել, ինքը ասում է, ես ընդհանրապես նախապայման եմ դրել, եթե 3 տարի է պետք, թո 3 տարի լինի, այս պայմաններում ինքը միևնույնն է, միչև եթե որևէ մի ժամանակահատվածում իրականում խաղաղության պայմանագրի նախագծին հասնեն, ընդհանրապես ես համոզված եմ, որ այդ 3 տարվա ընթացքում, համարենք այդ 3 տարվա ընթացքում, իրավիճակը գետնի վրա էակպես նորից փոխված է լինելու, այլ սահմաններ կարող են լինել,
այլ քաղաքական իրավիճակ կարող է լինել։ Ես էլ չեմ ասում, ներքին քաղաքական տարբեր իրավիճակներ կարող են լինել, այդ թվում արտաքին խաղացողների օժանդակությամբ կամ միջամտությամբ այս բառը, որը ասում են, ինչպես ասում են, հարմարեն այնպես էլ ընդունենք։ Այս պայմանները գիտեք, քան որ անդրադարձակ ներքին։ Եթե տեսեք, եթե խնդիրս, իմ խնդիրը, որպես ասենք Ադրբեջան, այն է, որպեսզի ես ամեն ձևով երկարաձգեմ խաղաղության գործընթացը, գործընթացի շուրջ բանակցությունները, ես միշտ դնելու եմ այնպիսի նախապայմաններ, որոնք կամ դժվար է լուծել, որպեսզի ասեմ, տեսեք, ինքը չարեց, դրա համար ես չեմ ստորագրում, կամ եթե նույնիսկ համաձայնվում է, դա ժամանակ է պահանջում, դրանցից մեկը դա սահմանադրությունն է, դրանցից մեկը դա իբր սառեցված այդ բանն է, միջանցքի հարցն է, դրանցից մյուսը դա փախստականների վերադարձն է Հայաստանի տարածք, ինչպես իրենք են ասում Արևմտյան Ադրբեջան, չէ՞, և բազում տարբեր հարցեր կարելի է, այսպես ասենք, մոգոնել և գտնել։ Եվ բոլորը պահանջում են կամ բարդ լուծում, որը որ եթե լուծելի է, արագ Փաշինյանը կլուծեր, օր առաջ կլուծեր, բայց կան հարցեր, օրինակ սահմանադրություն, դրա մասին ենք, որը ուղղակի օրենքի շրջանակում ժամանակ է պահանջում, որովհետև սահմանադրություն փոխել չես կարող, բանը, երեք պահանջը դրել է Ադրբեջանը, դու բանը, երկու ամսվա մեջ այդ հարցը լուծես, տանես, հասցնես ռեֆերենդումի։ Եթե ռեֆերենդումով չլներ, այլ հարցեր։ Միանգամից կբերեին այս ազգային ժողովը, որը ամեն ինչ է որոշում է, ըստ էության այս իշխանությունը այսօր ցույց է տալիս, որ ինքը ըստ էության թուրք-ադրբեջանական 5-րդ շարասյունն է Հայաստանում, որովհետև բոլոր այդ պահանջներն է կատարվում։ Հիմա հասկանանք, պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը այդ 3 տարին ունի, այսինքն նա կարողանա միջև այդ 3 տարին էլ պահպանել իր ձեռքի տակ և հասնել իրականացնել հենց այդ սահմանադրական փոփոխությունները կամ այն, ինչ Ադրբեջանը առաջարկում է։ Այս իշխանությունը ունի 3 տարի։ Դա, այսինքն դուք հիմա ուզում եք, որ ես կանխատեսեմ, ինչ պրոցեսներ կարող են լինել։ Այո, կարող են Հայաստանում պրոցեսներ այսպես շարունակվել, թե ինչ որ ֆորս մաժորային իրավիճակ, ինչ որ բան կարող է տեղի ունենալ։ Գիտեք, ես իհարկե ֆորս մաժորային իրավիճակը որևէ մեկը չի կարող կանխատեսել, հակառակ դեպքում դա չէր լինի, այսպես ասենք, սև կարապ, ֆորս մաժորային իրավիճակ։ Ես կարծում եմ, կարող են լինել պրոցեսներ Հայաստանի ներսում, կարող են լինել, ընդ որում ես ընդհանրապես համարում եմ, որ հիմա հիմնական պրոցեսները տեղի ունենում Հայաստանից դուրս, այսինքն Հայաստանը այլևս, քանի որ Հայաստանի իշխանությունները իրեն գործոն չեն, իրենք հիմա առանձնապես հետաքրքրություն չեն առաջացնում աշխարհի խաղացողների մոտ առանձնապես, որովհետև այն, ինչ կարելի էր օգտվել Հայաստանից, թե Ռուսաստանը և թե Արևմուտքը, կարծում եմ, ամեն մեկը իր չափով, չասեմ մաքսիմումով, բայց ստացել են։ Հիմա Ռուսաստանին, օրինակ, Նիկոլ Փաշինյանը այլևս հետաքրքիր չէ։ Մինչ այս, ես միշտ ասում էի, որ Ռուսաստանին կարող է հետաքրքիր լինել Նիկոլ Փաշինյանը, որովհետև Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը լեգիտիմացնում է Ռուսաստանի վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ և որոշակի մերձեցումը Ադրբեջանի և Թուրքիայի հետ, այսինքն միշտ կա պատճառաբանություն, որ դուք առաջինը սկսեցիք, և դա մենք տեսնում էինք վերջի 3 տարվա ընթացքում, ասում էին, այ դուք տվեցիք Արցախը, դրա համար մենք սա արեցինք, այսինքն միշտ Նիկոլ Փաշինյանի գործողությունները կամ հայտարարությունները հիմք ընդունելով Ռուսաստանը ըստ էության չէր կատարում իր պարտավորությունները, որպես ստրատեգիական գործընկեր, դաշնակից կներեք, ոչ թե գործընկեր, ստատուսը ակամայիս իջացրեցի, այսպես ասեմ։ Այսինքն Ռուսաստանը մաքսիմալ, ես կարծում եմ, այլևս օգտվել է, հիմա Ռուսաստանին հետաքրքրում է զուտ Հայաստանի պարագայում այդ միջանցքի հարցը, որպեսզի ինքը վերահսկի, առնվազը որպեսզի դա չընկնի իր ռազմավարական թշնամիների ձեռքը, իրերը իրենց անունով կոչեն։ Դե հարցը հետաքրքիր է, նաև Արևմուտքին, Արևմուտքին էլ է դա հետաքրքիր, բայց Արևմուտքն էլ հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանը ի վիճակի չէ այսօրվա իր կարգավիճակով, այսօրվա իր ռեսուրսով, իր թիմի ինտելեկտուալ մակարդակով բավարարել իր պահանջները, այսինքն կարող է հրապարակային հայոյել Ռուսաստանին,
այսպես իր բարամաթերքով իբր ագրեսիա ցույց տալ Ռուսաստանի նկատմամբ, բայց իրականում որևէ գործ այդ ուղղությամբ չի արվում, որովհետև գիտեք, արևմուտքը գեր պրագմատիկ են այնտեղ, բոլոր ծառայությունները, եւ հատուկ ծառայությունները, եւ զինվորականները, եւ տնտեսագետները, իրենք էլ կարողանում տեսնել, ասենք, ինչ է կատարվում Հայաստանում, եւ առևտրի շրջանառությունը, ինչքան շատ է Հայաստանը խոսում դեպի արևմուտք իր բանի մասին, այնքան ապրանքաշրջանառության մեջ արևմուտքի տոկոսը նվազում է, ընդ որում խայտառակ ձևի է նվազում, այնքան ավելանում է Ռուսաստանի տեսակարար կշիռը։ Ինչքան շատ է Հայաստանը խոսում արևմուտքի հետ սերտաճման մասին քաղաքական ասպարեզում, այնքան քիչ է արևմուտքը ստանում Ռուսաստանից։ Այսինքն արևմուտքին այլևս չի բավարարում խոսացող գլուխ Նիկոլ Փաշինյանը, որը ընդամենը խոսում է, բայց որևէ գործողություն չի անում։ Որևէ գործողություն դա նշանակում է, ասենք, հապկից դուրս գալ, ասում ես, արա, դա գործողություն։ Այլևս արևմուտքը չի գնահատում զուտ խոսքերը, այլևս արևմուտքին չի բավարարում զուտ հայտարարությունների մակարդակը, իրենք ուզում են կոնկրետ գործողություններ, իրենք շատ լուրջ կասկածներ ունեն, հիմնավոր կասկածներ ունեն, որ Նիկոլ Փաշինյանը այլևս ավելի խորը չի գնալու Ռուսաստանի հետ արճակատման։ Իսկ իրենք թեկնածու այլ ընտրանք փնտրում են Նիկոլ Փաշինյանին։ Ես կարծում եմ ընդհանրապես իրենք շատ վաղուց են այդ գործով զբաղվում, որովհետև իրենք են առաջին հերթին Նիկոլ Փաշինյանին խորհուրդ տալու, ինչ որ մի հատ փուլում իրեն փոխարինող գտնել, ոչ թե իրեն փոխարինող գտնել, այլ գնալ արտահերթ ընտրությունների ճանապարով, եւ իրենք այդ պարագայում ունենալու են իրենց զապասնոյ, այսպես ասենք, էշելոնները, որտեղ տեղավորված են լինելու իրենց իրական Նիկոլ Փաշինյանին փոխարինողները, իրական իրենց պատկերացման պրոարևմտյան թեկնածուները այս առումով։ Դրա համար եմ ասում, քանի որ երբ Նիկոլ Փաշինյանի այսօրվա հեծանիվ քշելը, կնոջը լոբի պատրաստելը, տարբեր տիպի այս այցերը, որ հիմա դուք սկսեցիք դրանից, ասում եք շեղում է եւ այլն անում, ոչ, ինքը չի շեղում, առաջ ես ասացի, առաջինը ինքը բանգոշ չունի անելու, ընդհանուր խաղացող չէ ընդհանուր խաղի մեջ, երկրորդը ինքը ամեն դեպքում հույս ունի, որ ինչ որ ձևով կհասնի մինչև 26 թվական, եւ հիմա իրեն թվում է, որ ինքը նախընտրական կամպանիա է տանում։ Մինչդեռ նորից եմ ասում, եթե խաղացողը այլևս ոչ մեկին պետ չէ, այդ խաղացողին դրսից փոխելու են։ Մեր դուրը գալիս է, թե դուրը չի գալիս, դա փոխելու են այն առումով, որ քաղաքական որոշում են ունենալու, թե ինչ մեխանիզմով են փոխելու, ում միջնորդությամբ, ում մասնակցությամբ, դա այլ հարց է, դա իրավիճակային հարց է, դա ի վերջո հատուկ օպերացիաների հարց է, եւ այլը, դա այլ հարց է։ Խնդիրը նրանում է, որ եթե ինքը հետաքրքիր չէ ոչ մեկին, եւ առավել եւս, եթե կամ պահանջներ, ու այդ պահանջները ինքը չի բավարարում, ընդ որում ստրատեգիական նշանակության պահանջներ, ապա այդ խաղացողը ոչ մեկին պետք չի, ինչպես ասում են, փորձելու են սեղանը շուրջ տալ եւ նոր խաղացողներ նստացնել սեղանի շուրջ։ Հիմա այն, ինչ սեղանի վրա է Հայաստանի Հանրապետությունը իր իշխանության ներկայացուցիչին, իրենք սեղանի վրա են, իրենք սեղանի շուրջ չեն առհասարակ, բայց այդ իրենց թվում է, որ եթե իրենք հիմա ոչ մի բանում չեն խառնվում, ինչ-որ որևէ մեկի հետ չեն ուզում խոսեն, որպեսզի դրանից իրավիճակը չբարթանա, ապա վիճակը չի բարթանալու։ Վիճակը այնքան է բարթացել, որ իրենք հետաքրքրի չեն այլևս ոչ մեկին։ Եթե այստեղ կհարց լուծելու, Միջանցկի հարցը թիվ 1 հարցն է, չէ՞։ Այդ Միջանցկի հարցը միևնույնն է, օրակարգում կա, անկախ նրանից Նիկոլ Փաշինյանը հեծանիվ է քշում, լոբի է ուտում, թե չգիտեմ ինչով է զբաղված, հա, մարդիկ ասում են, այս հարցը լուծի։ Երկուսն էլ ասում են, երկու կողմն էլ ասում են, խոսք է տվե։ Իրոք խոսք է տվե։ Լավրովը դա անվանում էր ջենտլմենական համաձայնություն, օրինակ։ Արևմուտքը իդեմս օրինակ պետք քարտուղարության ներկայացուցիչների ասում էր, որ հիմա իսկական ժամանակն է, որպեսզի մենք կարողանանք ստե մեկուսացնենք այս բանից, Միջանցկից, միջին Միջանցկից ռուսներին եւ Իրանին ընդհանուր առմամբ։ Այսինքն նման հայտարարություններ չեն արվում հենց այնպես, այդ Հայաստանի դիվանագիտությունը չի, որը որ դիլետանտիզմի, այսպես ասում են, պապան է, եւ ընդհանրապես որևէ adekvat հայտարարություններ չի անում, բացի նրանից, որ բանը, իսկ դուք էլ այսպես սաբոտաժ եք անում մեր
խաղաղության խաչմերուկ նախագիծը այսպես երեխայական մակարդակի էլի, պրիմիտիվ մակարդակի հայտարարության։ Թեպետ, երբ մենք նայում ենք ով է մեր արտգործնախարարը, ինձ չի զարմացնում, որ մենք ունենք նման մակարդակի այսօր արտգործնախարարություն։